դիմավորեք Լևոն Հարությունյան։ Հաշկա սիտկոմում քո կերպարի անունը Վարուժան Աթոյան էր։ Այդ անունազգանունով ինչ հայտնի մարդ կա։ Գյումրեցի է։ 16-րդ հարկում էր ապրում։ Քան էլ ճիշտ։ Դուք արմատներով մարմնավաճառ եմ։ 100 դոլար։ Դա որ աղբորս տենա։ Չէ, ինչ որ բան ուրիշ աչքով են նայում վրես։ Եվ դուք սխալ եք, սխալ եք, սխալ եք։ Դու հասկացա 6 անգամ ծեցիր։ Օնո դարձրիք պելեն։ Վրիժարու ֆիլմը հիշում եք։ Օրոյ սովը իրմա շոնդիշ։ Ես ինձ գիտեմ եւ նշտները։ Եխք։ Ես ինձ գիտեմ։ Շապատորը։ 22-ն անց 30-ին։